Ուրեմն խնդիրը հետեւյալը մեր կայանում սոփեստություններ են գոշում, ապացուցում են մի հատ աբսուրդ բան, անհետացում։ Ապացուցման ընթացքի սխալը պետք է գտնվի։ Այդ ձև հանրաշխարհի մեջ էլ շատ կար արեցինք, հիմա սա մի քիչ բարդ է դառնում։ Ուրեմն ինչ ունենք, վերցնում ենք ասած մի հատ հատված, ուղայաց են կանգնեցնում, հետո այդ նույն չափով մի քիչ թե 89 աշճան անկյան այս մյուս հատվածն է, որը իրար հավասար է։ Այդ պատճառով էս ուղիղը այս հատվածը մի փոքր ցածր կլինի ու այս կողմ կլինի իր ամիջնակետը։ Երկու հատվածների համար էլ կանգնեցնում ենք միջն ուղայացը, մեջտեղից ուղայաց, կտորես կտորին հավասար, սա էլ սրան։ Նրանց հատման կետը միացնում ենք այս տիպի քառանկյան ծայրերին։ Հիմա ապացուցը հետևյալ կերպ է գնում։ Այս անկյունը հավասար է այս անկյանը։ Պարզ է, հավասարասրուն ու անկյուն եռանկյունը։ Հիմա մյուս կողմից, ըստ էս միջն ուղայացի հատկությամբ, այս հատվածը հավասար է այս հատվածին։ Ըստ կառուցման սա հավասար է սրան։ Բաց այդ ըստ միջն ուղայացի հատկության, այս հատվածը հավասար է այս հատվածին։ Ստացվեց երկու եռանկյուն երեք կողմերը իրար հավասար են։ Հետևաբար եռանկյունները իրար հավասար են։ Եթե հավասար են, հավասար կողմերի դիմաց ընկածը հավասար անկյուն, ըստ ալֆաները։ Քանի որ այս անկյուններն են հավասար, պարզ է, ըստ հավասարասրուն եռանկյան հիմքին առընթեր անկյունների։ Այս երկու անկյունները գումարում ենք մեր 90-ը հավասար անկյուններ, այս մյուսը գումարում ենք 89-ը։ Ստացվեց 89-ը, ոսոր 99 հավասար։ Ինչու՞։ Հա։ Հա։ Այս մեր ուղանկյան։ Ուղանկյուն չկա այստեղ։ Ուղանկյուն չէ, այսինքն այս ուղիները զուգահեռ չեն իրար։ Այս ուղիները իհարկե զուգահեռ չեն, որտեղ սա մի քիչ իրա չափը նույնն է, թեքված է։ Թեքված է, հետեւաբար այս հատվածն էլ է թեքված։ Կարևոր էս կողմն է թեքված, իրա միջնակետը մի քիչ էս կողմ անգնում սրա համեմատ։ Ուրեմն այսօր դեռ ոչ մի տիպի սխալ չկա։ Անցյալ անգամ համարյա մի կես ժամ մտածեցիք, էլի չէ՞։ Մի հատ ցույցում տան։ Հիշում եք այն խնդիրը, որ ասում է երկու մեքենայի շարժում, մեկը 60 կմ ժամով, մեկը 70 ու 50, 60-ը հաղթում է, բացի այդ, եթե թվերը մոտիկ էին, 70-50 այդքան լավ չէր զգացում։ Բայց քանի որ թվերը մի քիչ փոխեցինք, ձգեցինք, մեկը մեծացրինք, մեկը փոքրացրինք, 90-30 արդեն այնց առանց հաշվարկի յավնի զգացվեց։ 120 գումարած, այդտեղ կարևորը ոսոր միջինն էր նույնը։ Հիմա այն անգամ Հայկը մի մոմենտ Սահակին մի հատ բան ասեց ու ինքը մոռացավ։ Դա չէ՞ որ պահեր կլուծեր։ Հիմա ասածս այն է, որ այդ խնդրի, ոչ թե այդ խնդիրն ենք օգտագործում, այդ խնդրը լուծելը հեշտացնելու համար թվերը մի քիչ ձգեցինք։ Ես թվում եմ կանը բավական է լուծել համար։ Մի հատ մտածեք։ Բացի այդ, մի զարմանալի բան ասեմ, էլ այստեղ պլյուս մինուսի հարցեր կար, որ անկյուններով անթատ փորձում են անցյալ անգամ։ Դա ինչ-որ բան ցույց է տալիս, էլի պլյուսը մինուսով է փոխվում, ոսոր կոպիտ ասած այս խնդրը, եթե հիշում եք, չէ՞, միջնակետի հեռավորությունը գումարում կիսում ենք, պարզ է։ Բայց որ կետը ուղի տարբեր կողմերում էր, նույն բանն նշանը փոխվեց, ոսոր բ հանած ակես դառավ։
Հիմա աստեղ էսես որ նայում ենք, բետային գումարում ենք ասվա 90 ենք ստանում, ստեղ էլ ոսոր բետային գումարում ենք ասվա 90 ենք ստանում, 89, դես կարող է հանում ենք ասվա, ենց է տա հարցը։ Այնց է տա, որ տեսականության դիրա, եթե 89-ի փոխարեն, օրինակ եկան ենք 60 աշյան։ Այդ շատ սիրուն Երևա, շատ զարմանալի է, որ պատկերացեք, այս գիծը, այս հենց է գալիս, այս է սխալը, թվերը ամենից ճիշտ է, հավասար են։ Գրամարի ասեմ, փոխադրիչը որ կառուցեք, այս կետը այնքան հեռու է ալնում։ Այս ես գրատախտակը ասում է, որ գիծը քաշում եք, այս կողմից է գալիս։ Դա հիմա շատ յավդիկ Երևա, չեք վերցնում 89-ը, ասել եմ, խնդրել որ 5-ը ասել թե ծովահեններ, ասել 3 վերցրեք, 2 հատ վերցրեք, 100 վագրեր 5 հատ վերցրեք։ Այն աշճաներ բարձանալը 10 տեղ 2-3, ամենը չտրանց զգացում է։ Ստեղ այդ բարդությունը միշտ բաների կանում, ստեղ անկյուններ բան, բայց գլոբալ մի հատ նայում եք, ուրիշ ձև եք մտածում, ինչ 89-ը։ Նոմամ է Սահակի 79-ը ասեցր ու բան ճարեցր, եթե 79-ը չի 59-ը, սխալը, գծագրի սխալը, մի անգամ է ծերևում է, ես ես մոտավորապես պատկերացրեք, սա լավ թեք է, ես ես միացնում ենք, ուղայաց, արդեն գիծը զգացում է, չէ ես կողմից անգնում, այս է սա սխալը, թե չէ են ես, որ նա եկելի բավական բարդ է լինում, օրերով չեք կարողանալ։ Այս սա հավասարության պայմանները այս դեպքում էլի գործում են։ Հա, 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 պարզապես այս է այս կողմնա, դու ծել է Երևանը։ Բայց զարմանալի բան է, այս գիծը բերեցինք, այս կողմ գցեցինք, ստե բետայից հանում ենք ալֆա 89 ենք ստանում, նշանը։ Այստեղ որ անկյունների համար իշխոր բաներ եք ասում, չի ստասում գումարած անաշ, չէ կամ զրոր, դա բերման նրան, որ ես գիծը ես կողմից է, իսկ ամենա լավ լուծումը, որտեղ չչարչարվեքը, վերցնում եք ինչի 89-ը, թողնի 69-ը, ասես որ գծում եք, լավ թեք եք անում, մի անգամից երևում է, որ ես կողմից է հատվում, բա, այս ուղայաստերը այնքան հեռու են հատվում, դրամարի ասեմ, փոխադրիչով մի հատ անեմ կտնա, որ այս գիծը այս կողմն անգնում, որ սկբիցկի չի ասում էլի, այս շատ որ մոտիկ անկյունները, որ ասաց մասկիրով կայա էլ, դրամարի էլ, այդնց ահագին երկար ժամանակ բան չեր անում, չեր լուսում, եղա։ Մատ մի քիչ նման է, ասեմ, արդեն մի անգամից կլուծեք։ Դրա վրա բավական մտածեցիք անցյալ անգամ։ Միշտ թիվը փոխեք, միշտ փոքր վերցրեք, խնդրել լուծելից ենթադրենք մի բան ասեցին, 20 հոգի վերցնում եք 2 հոգի, արդեն Երևում է, էլի շատ շատ է հեշտ ասնում, միշտ պարզեցում արեք, ստեղ պարզեցումն են, թիվը փոխում ես, մի անգամ Երևան գծագրի սխալը։ Հիմա մի հատ էլ ես այդ արտարոս բան ապացանք երկրաչափությունից, բայց սրանից հետո արդեն շատ հեշտ Երևա։ Ապացում ենք, որ էջը ներսնաձգին հավասար ուղանկյուն եռանկյան։ Հնարավոր չի, չէ՞։ Բայց մեկ էլ տեսարան հենց են ապացում, որ հավասար է։ Մի հատ կիսորդը տանենք այս անկյան, նո այս կողմն անգնում, դրա սխալ չկա, միջնակետից էլ է, չորեմայի նման բան կա, որ ու վերջը, անկյանքի սորտը ընկնում է միջնագիտը և բարձության մեջ տեղը։ Հիմա սա միացնենք, հա էլի միջնուղայրասնա սա, հա, ստեղից ստեղ ուղայրաստանենք, սա միացնենք, սա միացնենք, սել ուղայրաստանենք, հիմա ըստ անկյանքի սորտի հատկության, պես
Կտորներ իրար հավասար են, չէ՞, անկյան կիսորդի վրա գտնվող յուրաքանչյուր կետ հավասար է հեռացված անկյան ծայրերի, չէ՞, կամ երանգունները հավասար են, ասեմ, նույնն է միջնուղայացի վրա յուրաքանչյուր կետ հավասար է հեռացված հատվածի ծայրերից, ահա, որպես ուղղանկյուն երանգուն, այս երկու ուղղանկյուն երանգունները իրար հավասար են, հետևաբար սա հավասար է սրան, բայց մյուս կողմից էլի անկյան կիսորտես հատկությամբ այս կտորը հավասար է այս կտորին, չէ՞, երանգուններն հավասար են, այսինքն այս մեծերն էլ են հավասար, նույն թվից անում ենք նույն թիվը, տակիշ մնաս, միտեղ էջ մնաս, միտեղ ներշնաձիկ, իրար հավասար են, ի՞նչն է սխալը, հա, բայց ի՞նչն է, ըտա լասիրուն չեն, չէ՞, երանգյան անկյունների գումարը պետք է լինի 180, բայց այդտեղ մենակ երկու անկյունը, չէ՞, բայց ի՞նչն է սխալը, դրա նման է, էլ է սխալը, հա, դա ապա մեծը երանգյուն չի, սեղան է, սեղան չէ, 40 անկապ, ընդհանուր մեծ պատկերը մեր ունեցած է, օբշի սեղանը, չէ, բանա, էլ ես տե ուղիղ անկյուն ա, ստել ուղիղ, հա, ես մի քիչ նույն գծի շահանակությունը, չէ, էլ ես տեղա, բայց ինչու մնա կայանում սխալը, էլ է գծագրի սխալը, էլ համարյան նույն բան է նախորդ խնդիրը, բայց ընդրայց հետո ես իմ անգամս պտա ասեքա, հանել գումարելու հարցը, ընդեղել է, չէ, անկյունները, 89-ի ոչ թե ինից հանում ենք, 89-ին ոչ որ կես են գումարում, 90-ից հանում ենք կես, ըլնում էր։ Գծագրի սխալը ինի է, ոնց որ այս աջ կողմի ուղղայաց, որ իջեցրել, հա, դա հավասար չի, այն մյուս, այս բանի, հենց տեղ է, էլի, սրան, չէ, ուտ հավասարելն էր հեշ լավ չէ։ Այն ներկածիք է, ու կուջորվի առանկյան։ Հա, չէ, սրանք հրար հավասար չեն։ Ուստե հավասար նզատիշում եմ միար հավասար, որոստը տեղով անցնում։ Դե մի քիչ էլ համբերև էլ էդ կան բերում ես։ Նդերս անգնում, էդ հարցը։ Ասը չէ գումարած հանացի բանը։ Ես ուղայաց է, եթե ճիշտ կարուցենք, ստեղ անգնում, չէ, արդեն նման ա, չէ նրան, ուրեմ ստեղ հանում ես, ստեղ ստանում ես, ստեղ գումարում ես այդ նույն հատվածը, դրա համար այսի փոքր ա, ես նա էջը են էլ, մեծ ա, պարզ ա, չէ անգնում, գծագրի սխալը, գումարել հանելը տեղերը փոխվում, այլ ես շատ գեշաստա, ասում են 90-89, ոչ ինչ էլ են, մի անգամի ծերևում ա, սա ընգնում աստեղ, թե որ թե հանում ես, գումարում ես, հատվածնեն հավասար են, բանի սխալ չէ էլի, պարզապես այդ արտապատկերումն ա էլ, այդ պլյուս մինուսի հարցը, որ այս են կողմն անգնում, եղավ, հինը մի քիչ նենք խնդիրեր լավ պարզեցնենք, չէ, մի քիչ թեթև բաներ, թեթևս լավը չկա, հինգը կատուն, հինգը մուկը ուտում ա 5 րոպեում, քանի կատու ա պետք 100 մուկը 100 րոպեում ուտելու համար, շատ պարզ խնդիրը, էլի հինգ ինչու, հա, մի ռոպեում մի մուկա ուտում, կապ չունի, 5 կատու ա, թե մի հատ առուծա, այդ թիվը նույն ամենում, դե այդոնց ընթացքում, այդ կշտանալ են, ասում է, կարող եք, որ աստիր հիշեցի, մեկ ժամը մի ոչխար ուտել, մի ժամում, հա, շատ հեշտ ա, հա, չէ, խմելը կապ չունի,
Այդ որ ասել երկարա, դրա համար մոմենտակ այդ խնդիրը։ Մի ժամում նստում ես, մի տարում ուտում ես, ի՞նչ ասեմ։ Ժամ իմաստը է նա, որ եկեղեցի ես ասում, էլի։ Դրա համար այդ որ ասել այդքան ուտում, մի ժամի ոչ կար էս։ Կարելի է, էլի, այդքան դժվար բան չէ։ Լավ։ Էլի հեշտացնենք, սս մի հատ խորան արդա։ Ընդհանրենք Մողեսը ստեղ է։ Այս անկյունագիտով հակառակ է, էլի պետք է գա պատի վրա, այո, բայց Մողեսը էլի չի կարա թռնել։ Ամենակարճ ճանապարհը որն է։ Դրսի մասը մեջով չի կարա։ Հա։ Պատերի վրով կարա, էլի։ Մի հատ կողմ արմատ երկու, մի հատ էլ կողմ, էլի սովորական։ Դա տեսա՞ց։ Հա, կամ այնպես։ Դու կարող ես հայկը համաձայն չլինել։ Ուստի էս է։ Երկուսի մի հատ միշտակետը գտնենք երևի։ Հա, ճիշտ է։ Սրա՞ է, սրա՞։ Չէ, այս էս երևի հորիզոնական դիր, հորիզոնական է, հա, տա։ Այնտեղ ու ընդեից ընդեն։ Այս ընդ է։ Ինչ է։ Կոնել է դա։ Հա, կոնավոս էս։ Բայց ինչ է դա։ Բայց ինչ է։ Եթե կողման խոսքի նշանակենք մեկ, որ ամարքի։ Այս մեկ, այդ քո ասածորը նայր լինում էր մեկ գումարած ինչ, արմատ երկու։ Մեկ գումարած արմատ երկու։ Ես ինչ կանալնում։ 1.5 1 ստեղ կես է։ Հա։ Ինչ եղավ։ 5 արմատ 5 երկրորդ։ 1-ը լավ չէր էլի, կոտրակ է 2-ից վերցնի, լավ ոչ։ 2-ը արմատ 5 երկրորդ։ Հա, արմատ 5։ Ո՞վ է կարճ։ Սա մոտավորապես 2-ը 4-ը քանիս է։ Սա էլ 2-ը 20 Դաս երեք բան։ Կարճ էր։ Բայց որ կարողանար թրդեր մեջով ամենակարճն էր։ Արմատ 3-ը, չէ, ամենակարճն էր։ Բայց ինչի՞ է այդ ձև ապացույց բան։ Կամ նս պատկերացնելով, հա՞։ Ինչի՞ է այդ ձև էլ այս կարճը։ Մեկ էլ տեսան, մեկ ասաց էս։ Հա, բայց որ մի քիչ թեքինգ մի քիչ անենք վերև, կարող ես ա կարճ։ Չնդես մակա, էլ ա պատասխան կա, որ յավն երևում ա։ Հա, հա։ Նու ճիշտ է, այտենց զգացի, կամ էլ զգացվում էր, բայց… Դե որ մի քիչ բարձացնենք երկարելու այդ կողմը, արմատ… Չէ, մի հատ ուրիշ ընդհանրապես հեշտանում ա, էլ շատ, հեշտ մի անգամից երևում ա։ Եկանք երկու բաժնի հաշվի առնեմ, ոչ ոք ցայլը ոչ ոք ցայլը ոչ ոք։ Մի հատ անկյունագետ ծովակ են ու սկսում ես, մի հատ կողով անկյունագիծը, քանի որ անթաթ ֆունկցիա է, ես սխբելով բերում ես։ Հա։ Այս սահմանը միլիցեի օրենքն է, որ 2 հոգով մեկին տանում են բաժին, ես երկուսը գնում են, ես երրորդը անպայման։ Չէ, եթե մի հաջորդականսով ձգտում ես որ A-ի X-ը, բայց միշտ ասում են Z-ն էլ այի ձգտում, եթե Y-ն է 2-ի արանքն է, ինքն էլ ուզի չուզին դեղ է գնում։ Հա։ Չէ, տարբեր լեզուները միշտ ասում են, էլի։ Հանալ չէ, հա, մի քիչ գրական ոստիկանի որ բալից էս օրենքն է։ Հա, այդ անթացը, բայց ստեղ չէ այնպես բանը։ Այսպես մի քալ ասում եք ու մի անգամից է երևում։ Ցանկալի է ասեք։ Մի քիչ մտածեք, ոչ չվրազը։ Չէ, լրիվ ուրիշ բան է։ Էլի անկյան է դա կապված։ Չէ։ Ասես բանկամից երևում է, էս գիծը կարճ է, էս գիծից։ Էս երկուսի գումարից։ Կամ էս երկուսի գումարից։ Նու երանկյան երկու կողմի գումարը մեծ է եր։ Դու կամ էլ երկու կետը միացնող ամենակարճ։ Պետք է։ Գիծը ուղիղն է։ Ինչ անենք, որ դրան հանգեցնենք։ Մի անգամ ցերեւ մա շատ է շտալ մտա։ Այդ կետերը միացնենք մեջով։ Անկյունագծով կորանարտի միացնենք։ Չզգացեք էլ։ Միջնակետին կծրածը փոքրալում 1.5-ից
Իսկ ենի չէ, չէ, լրիվ ուրիշ քայլ է քան։ Բացում է խորանալ։ Հա, բայց փռել է պետք, մենք դա քեսը բացում ենք։ Լսի քո կողքի պատը։ Մի անգամ սիրուն էր եմ, այլ է լավ զտաց աշով։ Հա, այդ ուղեք գիտես տե ախըպում։ Հա, էլ ոչ մի կասկացանք չկա, էլ է, կարող է հեսա, էն որ ասմ եք արմատ բանը, էս էր, էս էր, իշվ որ էս, ես կասկացանք չկա, էլ է, 30 հաշճանդան ենք, հաշվենք, եսի մինչ անենք, ուղեք գիտես, այս էս բացում եք, էլ ենց, միատ ուրիշ քայլ անում եք, արդեն խնդիրը լրիվ սխելոք երևում է։ Լավ, երկու հոգի գրազով թենիս են խաղում, մի դոլար պարծան, մեկը 3 դոլարա, չէ, 3 խաղ գրած ալնում, իսկ մյուսը 5 դոլար, ընդհանրապես քանի խաղակայացել։ Հա, այո, բեն էլի ենթադրենք, այն, 3 խաղ գրած ալնում, բենել 5 դոլար, ընդհանրապես քանի խաղատեղ ունեցել։ Շատ է շատ դրա։ 16-15 Ու վերջնական ասեք ապացուցեք, բան չկա։ Երկու հոգի գրազով թենիս են խաղում, մի խաղը պարծան, 21-ից այն վերջը, մի դոլար, վերջում նայում են, պան 3 խաղ հաղթելա, բնել ընդհանուր, 5 դոլար կրելա։ 8 խաղը, քայլը չի կարող սկիզբից։ Չէ, լավ ասեք, բայց կանգնակ։ Սկզբից են 3 խաղ աշխատելի կրեց, էլի մինուս 3 կարգավիճակում։ Հա, պտի հետ բերի 3 հատը։ 5 հատը, 11 չէ լավ։ 11 էլի, մեր ամեն 10-ից, բայց հետո տատանակ չի ասացի։ Չէ, նայրի խանգարեց, ասես չէ, բան ընդհանցա։ Չէ, լրի պարզա, չէ, 11-ը, հա, հա։ Լավ, օրինաչափություն սիրողների համար, մեր շատ հեշտ բան։ Պարզը։ Հեշտ, նենգություն չկա։ Լավ, հերիքը, հաջորդը կարակ ասա։ Թե պետք է մի հատ էլ գրեմ։ Բայց երիկա։ 17-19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 
Դու բարձր չէ մտածում։ Լավ, մի հատ է։ Պտի բարձ, հա չէ, մի հատ շատ լավը կա, որ երեխեք են լավ լուծը։ Լավ, բարձրն է, էրգուս։ Մի հատ մաքրեմ սա։ Ահա, պատասխանեցվում է, էլի ասեք ինչն է։ 69 2 Իտակ։ Ասեմ։ Հա՞։ Թվանշանների գումարը, հա՞, չէ։ Թե լավն է գիտես, շուտ մի ասա։ Գիտես։ Ասենա էլ ասմա մանկապարտեզ երեխեքը մի վարկյանում են լուծում, պրոֆեսորները մի քանի օրում կարում են կամ չեն կարում։ Ատենց ա, եթե ատենց ա ուրեմ ետա։ Ատենց կնձի դա լուծեք։ Ա, բանը,
Օղակների քանակը նա, հայ, դու ես ինչ ես տա։ Մանկապարտեզ չես գնացը։ Շրջանակից։ Դրա բար մանկապարտեզ երեխեք 22 դարձավ։ Չէ, 20-ը չեմ փակը։ 20-ը չի փակում իրենքի նման։ Ահա։ Օղակները բայց չգիտեն, նոր մտածել։ Հա, լավ։ Լավ, շփոթեցնող բան է։ Այսի մեծ թվերով են գնում ավելի բան։ Ահա, էլի խառնում են։ Դես ասա, հեշտերից սկսեմ, հեշտեր ասա։ Լավ, մի հատ ավելի հեշտ։ Այլանս խապուսի լիքը գրում են։ Լավ, մի հատ ավելի հեշտը, բայց օրինա չափությունը։ Դու հիմա կարող ես գիտեք էլ։ Լավ էլ չանեմ, եթե գիտեք։ Հա՞, լավ, մի քիչ էլ առաջանանք, ուրեմն ծանոթ չէ, լավ։ Խելոք օրինաչափություն։ Մի հատ եք կարամ գրեմ, չեմ գրում։ Օրինաչափություն էլ, առանեք, ես էլ գծեք, ես էլ միջանկյալ կամ ընդհանրապես օրինաչափություն ասեք։ Շատ հեշտ է։ Օրինաչափությունների վարպետ ես ասա։ Բայց դժվարները չէ, հեշտերը չես տեսնի։ Բարթան։ Ես գնում եմ։ Աշոտը գիտի չի ասում, թե էսի չէ։ Հա, չէ, նողակները գիտեր չէ ասում։ Դավիթը։ Ես եմ Աշոտը։ Հա։ Ոստեղները փոխեցիք ոսոր։ Չէ, նսկբից է տենց ասեք, հա։ Լավ, Աշոտ, Դավիթ։ Արքաները։ Դες որպես շատ հեշտ բան չի ուզում ասել, էլ, բայց դե լավ էլ բարդ։ Լավ էլ բարդ ուս եկավ, դե մտածեք, չգիտեմ։ Լավ, ասեց այն օղակները ավելի դժվար գտնեք, այսինքն եթե չմանես, գականից դժվար է։ Այսի երանգներ դե աշխատում։ Ինչ չմանամ, ինչ վաստա չմանամ։ Դու չեմ ուզում հուշեմ։ Ինձ էլ մտածեք։ Այնքան լավ բան է։ Բանն էլ գիտի, երևի չի ասում նա դու։ Դե։ Ծիծաղալու բան է հիմնականում, բայց մետրիկա, էլ գլուխդ վրացնես, թե թուղթը վրացնես։ Ինչ ասեմ, մի հատ գործի կա պետք։ Դուրս չասեք, դաժե տնային կթող։ Թվեր են, չէ՞ երևի։ Ինչ թիվ։
Այսինքն չէ, չէ։ Հնդկական, որ ասում են արաբական։ Մեր թվերն են։ Երկու հատ մեկ հա դա ցիգար կողպը։ Հա, այլը պատ դնենք։ Հա։ Այդ երկու հատ մեկը ինչ է։ Երկուս հա։ Հա։ Ասեն ջան։ Երեքներն ա։ Ասա հինգն ա։ Հինգը։ Թվերն ա։ Մեկը մյուսն խփա։ Այսա 7 չէ։ Հայլի ա դրա։ Թվերը իրար կպցրած էլ։ Մեկից մեկից զգացավ էլ։ Ուրեմն այդքան հեշտ բան չէր։ Դե լավ որ հեշտ չէր։ Այլ որ սկսում ես կմս բարդ մտածել ավելի այլ է։ Այսօր կոպիտ ասած դժվարանում։ Չստա կետ են դրել, վեցը դուք նշեք։ 5-ից հետո 7-ը չի, կետ այլ է։ Վեցը։ Լավ, մյար երկրաչափսն է շատ հեշտ հարցնում։ Երկու հատ երանգուն են, մեկի կողմերը մյուսի բոլորից երկար է, պարտադրա մակերեսը մեծելն է, թե չէ։ Մյուսի բոլորից երկար։ Հա։ Այս ամեն մի կողմը սրա բոլոր կողմերից երկար է։ Մակերեսը մեծ է, թե չէ։ Դե պարտադիր չի։ Այս մի երանգյան կողմը, յուրաքանչյուր կողմ, մյուս երանգյան բոլոր կողմերից մեծ է, շատ է հարցը։ Բարագծը, հա, հաստատ մեծ է, թե չէ։ Դե կարող է համաձայնող չլինի այն։ Դաս միշտ ապ։ Չէ։ Պարտադիր չէ։ Եթե անկյունը շատ մեծ լինի, կամ շատ փոքր լինի, այն մեկ։ Հա՞։ Չէ պատկերացնում։ Այս մեկը նայեր։ Մակերեսը բարձրություն անկյունը ա որոշում, այդ սինուս ալֆա կա։ Այդ ալֆա որ ձգտեսն է 0-ի։ Այս է գծես։ Այսը շատ մեծն է, 107-ին է։ Այսը շատ փոքր է։ Տակը բան չի մնա։ Ես ասում եք, ի՞նչ նորմալ գծես։ Սկի կողմերը կարող ես տես մինչև արև հասնել, մակերեսն ավելի փոքր էլի, քան թե միլիմետրանոց երանգյան է, էլի։ Հասկանալի է։ Ոնց է ժամանակ ունեն, թե մի քիչ բան, հա։ Լավ, Տոլստոյի խնդիրը ասեմ, երևի լսել եք։ Գիտե՞ք։ Քաղաքների ամեն ծախելու։ Չէ։ Չէ, չէ, երկու հողամաս որ բան են անում։ Հնձում են։ Հնձորների թիվը գտնել։ Մի հողամասի մակերեսը երկու անգամ մեծ է մյուսի մակերեսից։ Առավոտ սկսում են աշխատանքը բոլորը ստեղ։ Հնձորների թիվը ես պետք է գտնեմ։ Գալիս է անմիշտ բանը, դրանց կեսը գալիս է ստեղ։ Ու մինչև երեկո հնձում են։ Նու համարվում է ժամերը նույնն է, ենթադրենք նու 5 ժամը ստեղ են աշխատում, 5 ժամը ստեղ։ Այդ միջումից հետո։ Հա, հիմա օրվա վերջը սա վերջացրած ալնում։ Բայց ստեղ մի քիչ մնացած ալնում, որ հաջորդ օրը ոսոր մի քիչ ձևական ասում են, մի գերանդիով հնձեն, այսինքն մի հոգին ամբողջ օրը աշխատելով վերջացնում է։ Քանի հոգի էին։ Քանի հոգի էին։ Կարելա XYZ մի 3-4 անհայտ դնել լուծել, բայց ցանկալիա մի քիչ մտածելով, էլ է տրամաբանորեն լուծել։ Ամբողջ օրը, հա, այս կտորը բրծնի։ Նու վերջի պահը կարելի է մի հատ X նշանակել, նույնիսկ կարելի է չնշանակել։ Բայց հարցը այն է, թվաբանորեն լուծեք։ Սովորական է, այսինքն
Իք 6-րդ դասանի խնդիրը։ Տոլստոյի խնդիրները սա դպրոցականների են, չէ՞, բարձրաշխողը։ Դե Տոլստոյը չի կազմել իր հյուրը եկեն հորը մաթեմատիկ ասելա, լսելա դուր եկելա ու ասելա։ Հա մի հատ էլ կար, որ կանչում են ինչներ։ Էլի Տոլստոյի անվան, դաժե Google-ըս կբից են էլ բերում, քան թե սա, էլի։ Հա լավ չեմ հիշում, ուրեմն չեմ նայ։ Հա։ Հա, էս էլ ահագին բան է, էլ այնց։ Մի քիչ ստանդարտից դուրս է, էլի, մի քիչ։ Էնը սովորական հաշվարկ չէ, էլի դնես գում արես անես բազապատկես դա։ Բայց լավ քնդիր է։ Ընձորների քանակը չէ պետք է։ Հա, ընձորների քանակը։ Մի հատ էլ ասա, դա լրիվ հասկացել եք։ Իրեք հոգին ոնց կիսվեն։ Դե լավ բան չի լինի։ Մեկը կգան։ Կիսել նշանակում է 1/3-ը վերցնել։ Այնպես կիսել չէ, էլի։ Կամ կիսել։ Չէ, կես բառը, այսինքն դրա համար հատուկ 1/3, այնպես չէ, էլի, մի 5 հոգի, այստեղ 10 հոգի մնան։ Միջև ընդմիջում բոլորս տեղ են։ Հնձում ընդմիջումից հետո Հնձորների կեսը գալիս է մյուս հողամասը, սա սրա կեսն է, մակերեսը կեսն է, դու հավասարաչափ են բոլորն սա ընդհանրում աշխատում են, օրվա վերջում սա վերջացրած ալում, ըստեղ մնում է այսքան, իշխոր։ Բայց այն կեսը, այսինքն ամբողջ խմբի չափ էլի աշխատանք են անում են վերևը ու էլի 5 ժամվա մեջ են մյուս կեսն են վերջացնում, հա, այս մեծ հողը։ Այստեղ շարունակում են այդ մենն այնտեղ կեսն են, չէ՞։ Հա, կեսը մնում շարունակում է։ Հա, կես տվում է, որ էսը շատ շուտ կընձեմ բրձնեմ, չէ՞։ Չէ, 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 այդ չի ուղղակի բրձնում։ Հա, առաջի օգամես 5 ժամում կեսը հնձեցին, ճիշտ է։ Հա, հենց տարածքի կեսը։ Հա, ենթադրեք, այդ 5 ժամը, հա, 4 հոգին գնացին այնտեղ, այդ երկուսը ոչ ոք ողջ չէ, դի լրի վերջացրեցին էլի։ Հա, այսինքն չփոխվա իրենց գործողությունը, աշխատանքի գործակի ծվաքշը։ Էլի 5 ժամ մնացած։ Չէ, ես չեմ ասում օրվա կեսը կեսն են ընձել։ Հա, հա։ Ոչ, չէ, օրվա կեսն աշխատելուն ըստ չեմ կդրել։ Հա, չէ, դա ոչ կլինի։ Կրկնակի երանդով ուրեմն պետք է աշխատեն, հա, չէ, չէ։ Աշխատում են քիչ ա մնում։ Հա։ 3/3-ն են անում մինչև ընդմիջում։ Է, 2/3 կկաների, հետո 1/3-ն են անում, այսինքն իսվելից հետո։ Դե բայց մտածել էլի։ Ինչ գրե գծեք, ջնջեք։ Բայց պետք է լուծեք էլի, այնպես ես իմ արտարոց խնդիր չի դժվար։ Ուզում եք երկու ան այդ նշանակեք, ուզում եք 3, տարբեր ձևի լուծում են ու մի հատ, բայց մի քիչ էֆեկտ է նա, որ ոչ մի ան այդ պետք չէ։ Հա, այլե։ Մտքով հակամ թվա բանը ներկու իրեք թիվ գումարը մանում եք կոտորական չէ։ Հա, հա, այս կեսն է։ Այս հողամասը մեծի կեսն է։ Մար։ Շոկ է այսօր ավարտվելու երևի շոկ է։ Չէ, ուշեմ, չէ՞, լա, մի քիչ մտածեք ավելի։ 4 հոգի են։ 6 են։ Դե դուք ասել եք ասելով կարող է 1-ը կբնի, բայց այն չէ, կարող է 16։ Բայց 6 հոգի։ Դաս մտածածը տես բաներ այդ բռնում է 6 հոգին։ Ինչո՞վ է բռնում։
գիծը, եթե մի հոգի մի օրում այդքան անում, եթե վեկալ է մի դրա կեսը, ունակ էտ իշկան այդ ընդգծածը, ամբողջը որ մասնակազմ, էտի պարզեցեր, էտի որ պարզեք մնացածը էտ, այս ընդգծածը, ու սրա կամ սրա որ մասնա, շատ հեշ պարզվում է, Եթե տարածքի 1/6-ն այդքան է, ուրեմն 6/6։ Մի օրում 1/6-ի չափով։ Մի օրում 6/6, բայց այդտեղ հենց մտածել լրիվ չեն մասնակցել։ Դե մտածի քան։ Բա 6-ը։ 6-ի։ Չէ, այդտեղ լրիվ չեն աշխատել, քեսից եկել են ըստ նար, այդ պահանել բան արա, էլ։ Այդ պահանը մի հատ որ մտածը։ Չէ, չէ, պատական թե մի ասեք։ Ասածներ պետք է ապացուցեք։ Ինչպես? Չէ, մի քիչ քիչ։ Չէ, 10-ը։ 10-ը քիչ քիչ։ Քիչ։ Քիչ ու զուգ։ 6 հոգին, պաստորը իրանք որ մասն են ըստեղ արը, չի զգացում, նա 3/4-ն են։ Մարդ օր էլի որ գցես։ Ահա։ Զգում ես։ 8-ն։ Չէ, 3/4 մասն է, չէ։ Էսը չէր 1/6-ը, հլը մտածեն։ 10-ը չես կարող։ Ասա, դա օբշի տարածքը բաժանեցի են աշխատանքով 2/3, 1/3։ Հետո 2-ով բաժանեցի։ Ըստեղ 1/6-ով։ Ըստեղ փաստորեն, եթե այսպես մտածենք, լրիվ խումբը կես օր աշխատել է, մարդ օրը կլինի ոսոր 1/3։ Մեկ է կես խումբը, կես օր, 1/4։ Այս եղավ 3/4։ Իսկ ստեղ կեսը, մարդկանց կեսը, հետ էց ես չէ մտացե, կես օր, սա 1/4-ն ա ոս օր, ստեղ 3 անգամ շատ են գործ արը, որտև սա 3/4 ա, սա էլ 1/4։ Քիչ չեմ ուսում XY բան նշանակել, ես թվերով էլ։ Ուրեմ սա, եթե լրի հողամասը մեկ նշանակենք, չէ։ Հա, սա 1/3 մասը կլնի, չէ։ Իսկ ինքը որ մասն ա մեծի, 1/3, չէ։ Հա, 1/3-ից անում ենք 1/3, ստանում ենք 1/6-ը։ 6 հոգին ամբողջ օրը, եթե 1/6 մասնա մի հոգին վերացնում, 6 հոգին լրիվ, բայց ստեղ 6 հոգին լրիվ չեն աշխատը, ստեղ պաստորեն մարդ օրի 3/4 մասն են, կարելա եթե դու շատ դժվար էր այդ վերջ պա X նշանակել, X-ի 3/4 մասը հավասարի 6-ի, այս հենց որների թիվն ա, ինձ ոսոր 3/4 մասն աշխատել, օրն էլ հետ էլ մարդ օր, դե ստեղս էրեումա X-ը բանա, 8, հասկանալ է, 8 հնձ որ են։ Մի քիչ ուշ թե շուտ պտի լուծեք ես խնդրը երևետքը։ Տարածքները ոնց որ ես տարածքները։ Հա մի քիչ բան խնդիր այլ են, շատ ստանդարտ չէ, խառնում է ինչ-որ բաներ։ Ու լուսման էֆեկտը ես կոտորակներով լուծել, այլ X չնշանակել հողամասը, բան մասերով։ Դա մարդ օր էլ է, այդ բաները միշտ կա էլ։ Ընդհանրենք 7 մարդը 8 օրում իշոր քարակությամբ գործ անում 6։ Սա սկանտներ կան էլ, ոնց որ 5 կատուն, 5 մուկ, 5 օրը։ Քանի մարդապետ ընդհանրենք 4 օրում այսպես գործ անեն, ընդհանրենք 10։ Այս ընցա էլ ավաս, շատ հեշտ լուծվում է այս բանը դա։
Դա մի քիչ ֆիզիկայից հիշեք, Մենդելև կլապերը ունի հավասարումնա, Բերվետեն Կոստանդ։ Այս երկու հակադարձ համատական են, մարդն ու օրը կամ տրակտոր, ձեզ եթե հանդիպել է, սրանք ուղիղ համատական են։ Նույն ծավալի դեպքում, ինչքան ջերմաստիճանը բարձր, ճնշումը մեծ։ Նույն ճնշման դեպքում, ինչքան ջերմաստիճանը բարձր, ծավալը մեծ։ Իսկ նույն ջերմաստիճանի դեպքում, բոլմարիոտ, ինչքան ճնշումը մեծ, ծավալը փոքր և այլն։ Նույնն էլ էստեղ է։ Այս մարդն է օրենական ժամը, այս էլ գործը։ Այս տիպի խնդիրները այնպես մենք մի քիչ նման բանը ստեղ արեցինք, էլի գործը նույնը, եթե լավ ավելա, մարդ օր քանակի արտադրյալը նույնն է։ Կամ տրակտոր, ինչ որ օր։ Սա շատ ալում, սա նաքի չալում եւ այլն։ Եղա։ Լավ, ընդմիջում անենք, հետո շարունակենք։ Ենս պրոմա ինտեգրալ հաշվելուց էլ այլ է նույնս պետք գալիս։ Նախ սկզբից սամանների մեջ են տալիս, ստեղ էն են գրում, հաշվել սամանը, էն ավերջությունը ցկտելուց։ Բայց ինքը քան հեշտ հաշվելուց էլ կա, էլի գործողության դա պետք կրահեք։ Կարող եմ երկու թիվ գրիտես, բայց դա ինչ որ բանի չօգնում է, էլի։ Չէ, չէ։ Հեշտ ձևի հաշվես գումարը։ Ոնդանք ոչ կհաշվես, եթե ես բազապատկես կոտորակով, ես բոլորին ընդհանուր հայտարար կամ 10-որդականով, կարող եմ մի ժամ քաշել։ Այդ դեպքում ես կավելացնեմ։ 1000 կդարձնեմ, 10000 արդեն 5 օր կքաշի։ Եթե բանելա 1000 կդարձնեմ 5 ամիս։ Բայց այն էս բանը, ես դե ինչ էլ գրեմ, մի վարկյանում կասեմ պատասխանը։ Այդ տիպի պարզեցնող գործողություն եք անում։ Ուզում եմ դա 1000 լինի։ Նա մի քիչ մտածա։ Հա թիվալ։ Ինչու՞ եք պատասխանն ասեմ։ Ոչ ասեմ։ Մի հատ հուշող հարց, մի քիչ հետո կասեմ երևի։ Լավ կլինի։ Բայց սրանից չնես մի քիչ հին խնդիր ոսոր։ Այսօրվա այդ երկրաչափության ապացույցն։ Հա։ Այդ փորձանքի մեջ կընկնես, գործ չունես։ Չէ, օգուտ չի տալիս։ Չէ, ֆակտուրալի հաշվ չկա։ Մեկից միջև 99-ը տվել։ 100 էլ կա, հենց։ Ուզում եք շատ ասեմ։ Մի հատ կար է, լավ, հլը մի քիչ մտածեք նոր հուշը։ Բայց հեռավոր հուշում, ասկի մոտիկ չի գա։ Մեկից մինչև 99 թվերը գումարեն կիրար ու երկուսից 100 թվերը գումարեն կիրար։ Մեկին չի մաստոնն է։ Դե ինչ որ բաներ անենք էլի, ինչ գիտեք։ Չէ, մեկին լավ է, մեկին։ Բաժանելու արդյունքում ստացել է 0.5-ից 0.5 կամ 0.5-ից 0.5-ում, ցեկտոր 0-ի։ Մի հատ էլ հեշտ հարց ես ուզում ասեմ միջանկյալ։ Մի հատ պրոգրես է, հա, թվաբանակա։ 5 ոնց է գալիս 8 11 դեսի հեշտ հարց է 14 իշքան է, լավ 17 հիմա զույգ համարները, ոչ թե զույգերը
անդամների նշանը փոխենք։ Հեշտ ոս կարելի է գումարել, ենթադրենք մի քիչ շատ են։ Ստեղան գնում, չէ։ Մի 40-50-ը դեսենց այդում են, էլի։ Սրանք հեշտ ոս գումարենք։ Պրոգրեսիա է, էլի, պատկերացրեք։ Պրոգրեսիայում զույգ համարներով անդամների նշանը փոխվել է։ Առանձին պրոգրեսիաներ նայեն կանեն, թե ավելի հեշտ ձև կա։ Այսպես մի ենթադրենք 20-ը թիվա։ 20 հատ։ 20 անգամ մինուս 3։ Այո, ամենահեշտ ձևն էտա։ Այս երկուսը կպցնում եք իրար, բոլորն է մինուս 3 են, չէ՞։ Հա, դու լավ կնի 10 հատ, չէ՞, որ 20 հատ են կեսը, չէ՞։ Հա, դե մենց թեթև արծա։ Ա սրա հետ կապ չունի։ Սրա հետ կապ ունի, ափսոս, այն մի խնդիրը, որ Աննա լուծեց 3 հատ թիվ կար, իշխոր գումար, արտադրյալ, բաժանած, բան, այդպես նույնն է տալիս։ Հիշում եք, չէ՞։ Այդ շատ մոտավոր հուշում է, շատ։ Մաթեմատիկները օրենքով պետք է լուծեն, չէ՞, Տիհան։ Օրենքով, չգրված օրենքով։ Պրոգրեսիա կարան վերևը համարի չի գտնելու համար պրոգրեսիա գնում 4-ից սկսած մինչև 2-ը։ Դե հաշվի ասա թիվը։ Պրոգրեսիայի գումարի բանը չէ միշտ։ Լա, այս դրանից չես կարան, ոչինչ չհիշացնենք դու բրոք։ Չէ, չէ, կապ չունի այդ։ Ես Բայց ոնց է, քաչական պրոգրեսիա կազմում ունել մեկ երկրորդ։ Սրան? Չէ, չէ, դա անկապ թվեր է։ 4 հատ 5-ը 20 է արդեն ընդգրկվում, բան որ շարունակեք։ Հայտարարները դժվա։ Հա, էսը կարող ես դու 2 հատ ամեն գնում։ Այդ գործողությունն չի ասեցի, որ գումար արտադրյալ հարաբերություն նույնն էր։ Ի՞նչ գործողություն չեմ ասա, հանած։ Ահա, այդ իշխոր կապ ունի, հերրավոր։ Հերրավոր կապ ունի ես մեր գործի հետ։ Բայց չեմ հուշում։ Ոչ թե որ հուշում, դուս կա ասեցի պրծա։ Էդի այդ հուշումներ, հա, էլ է հերրավոր հուշում է ինքը։ Մտածեք մի քիչ։ Ամեն շատ պոպուլյար բան է, ամեն դպրոցական գրքերում է, բարձակին է, բան։ Առաջի, երկրորդ կուրս բան։ Ինչ գրեն, չգրեն, օլիմպիադաներն էս իլ։ Ասեք դաժան փաստորեն սա դաժան դուս է գալ, այնքան դաժան բաներ կան։ Նատ միջանկյալ ասեմ, թե մտածում եք սա։ Մտածում։ Մտածելը լավ բան է։ Բայց վերջում մեկին կստանալու, չէ՞, մեկ դա չի ստացվի։ Մեկ ժենս, մեկին մոտիկ բան, մեկից, այլի։ Ոսոր 99-100-երորդ է։ Ֆակտորիալ բառը ասում ասած, չէ, ոչ է պրոգրեսիա, այդպես բաներ չի։ Տակերը խառը բան են։ Երկու թվերը արտադրյալ, երկու հատ կոտորակի արտադրյալ է։ Չ
չէ։ Կապ չունի։ Այն որ քարակուսիների մեջ տարբերություն Լա, մի հատ ուրիշ հուշում անեմ, սա ամենակարևորը մեկ երկրորդ անգամ, մեկ երրորդը։ Սրանց լավ հուշում։ Ամենասկզբից սաղել են դրը, որ մենք բազմապատկենք երկուսով, հետո երկրորդ էլեմենտից սկսած բազմապատկենք երեքով։ Բա հավասարում չես տել, ինչ-որ բան պետք է բազմապատկենք նշանակենք, թե չէ։ Աշոտ, ինչ ուզենք չենք կարա անենք։ Շատ խառը բան ասեցիր։ Ահա, մի հուշում էլ ես գրեմ։ Հա, բա ըստեղ հանեցինք ես կտորը, բա ես խեղճերին ինչ անել։ ըստեղ է լիքը կան։ Էլ 5 անգամ, 6, 6 անգամ, 7, 7 անգամ, 8 եւ այլն, էլ այնց ոչ մի օրինա չափություն չկա, այս ընդհանուր անելը պետք չէ, էլ Աստրան լավ բան դուս եկավ, թերությունները չհաշված։ Մի փոքր հուշ եմ, թե էլ է շուտ է։ Չէ, ոչ։ Դորը մի ջանկյալ խնդիր ասեմ, թե նայում է։ Հեշտեր իր, չէ։ Սրանից որ հեշտ։ Սրանից հեշտ կլնի ու կլնի։ Նու տարածված բանը լսած էլ կլնեք։ Ունենք 100 հատ ոսկե, ասես կոպեկներ էլի դրամներ։ Բաժան երկու դրամապանակի մեջ դնենք, որ մեկում երկու անգամ ավելի շատ լինի մյուսում։ Բայց կտրել բան չկա, ճարտել։ 100 հատ ոսկի ունենք, երկու դրամապանակ։ Այնից ելնի, որ մի դրամապանական երկու անգամ շատ լինի, քան մյուսում։ Չեք լսա։ Դե բաժանես լավ բան չի։ Էս լավ բան չի։ Դա ինչ անենք։ Մի քիչ այդպես մաքուր մաթեմատիկա չէ, էլ այնպես ման մտածելու հարց է։ Մի դրամապանական երկու անգամ շատ լինի ոսկու դրամները։ Հա, 100 հատ այդպես կոպեկ է, գինն էլ չենք ասում։ Այն ծովահենների նման, ծովահենների խնդիրը կար բաժանել, չգիտեմ, ստեղ է, թե չէ, շատ լավ խնդիր է։ Ստրանց հեշտ է։
Ենը մի թեթը մտածելու բանը, դրամա բանակ բան, ոնց անես, ինչ անես։ Մի քիչ հետաքրություն ունել, ենս շատ բան չէ, էլի բարախաղի նման։ Իրոք 103-ի չի բաժան, մեջ չի հարցը։ Ենս մի հատ ուրիշ էֆեկտ ունի։ Լավ, ժամաց։ Եսի։ Մնաց ոսկիները։ Ոսկի չէ, էլի դրա։ Ինչ հա տալիս վերջը մնացար։ 99 հա։ Բավարտը 1000 լինե։ 990, հա։ Բայց ոնց իմացար։ Հիշեցիր, թե շատը մտածեց։ Հա, չէ, շատ տարածված բան է, հա, հիշել եք ուշից։ Ինչ մտածել, մտածել։ Հա, դրամապանակը մի քիչ մտածել, բայց հեշտ բան է։ Հա, ժամացույցը։ Ժամացույցի տախտակը 3 մասի բաժանեք, որ այդ թվերի գումարը նույնն ալնի։ Մենք մեկ ասում ենք կոտրված է, մեկին էլ ուշադրին այն են, այնց հա կոտրված։ 3 մաս էլ, որ գումարը նույն ավոս կլնի, դա շատ հեշտ բան է, բայց հաշվելու բան է։ Ինձ կանալեք ես դուրս տամ, հա։ Ժամացույցը գիտեմ, թվերը սովորական գրած է։ Մեկից 12-ը։ 3 մաս է էլի, բաժանեք, որ այդ թվերի գումարը նույնն ալն է։ Հա, հավասարն է։ Շատ պարզ բան է, մատ։ Կարող ընդհանուր հաշվեք։ Հա, դե թվերի վրով չի գնացի, չէ, չէ, այդպես բան չկա։ Իրար հաջորդող թվերն են ընկել, այսինքն խաղը։ Դե հիմա հա։ Չէ, այդպես ջարդվելու, այսպես կատա քարս կա 18-ի կեսը, որ ասի հիշեցի, այսպես որ կիսում ես։ Ալմա 10-ը բաժնած 10-ի 1։ Այսպես բան չէ, էլի։ Հա։ Հա։ Բարախաղ բան չէ, էլի դա։ Սովորական։ Շատ հեշտ բան է։ Թվերը գրեք, տախտակը պատկերացրեք ժամացույցի։ Ու բաժանեք 3 խմբի, որ ամեն խմբում եղած թվերի գումարը միմյանց հավասար լինեն։
բարև։ Վիգեն ճիշտ է նշում։ Չեղավ ժամացուցը։ Դյանը։ Ոնց հեշտ կլնի լուծել։ Նախ գումարը գտնեք, չէ՞, ոնց են գտնում։ Հա, ոսկու գործը, հա, դա կարևորը ոսկին է, իր ժամացուց։ Չէ, ոսկի ժամացուցը լներ, ուրիշ մեզ բանն է ուստում։ Ոսկի դերը են ենց, ինչ բարախաղի բան այլ է խպում են ենց մակր մաթեմատիկայի, չպես։ Մակա մոտիկ ասես, տեսնեմ։ Հա, հա բա դրա համար էի ասում, այդ գործողություններին չէի ասում։ Այնտեղ գումար, արտադրյալ և քանորդներ նույնը ստեղ, այդ խեղճ անման գործողությունը չկա, հուշեցի պրցա։ Որը? Ժամացույցի տախտակը երեք մասի բաժանում եք, որ յուրաքանչյուր մասի թվերի գումարը, նույն էլ մի, մի միանց հավասար։ Հա, հա, չորսը թիվ այլ են էլ, շատ հեշտ հաշվելու ձև կա, որ այդ գումարը գտնեք, այդ էլ գտնելը ոնց է, ընդհանրապես տես խնդիրները, մեկից 12-ը պրոգրեսյան գումարում եք, 78, հա, բաժանում եք 26-ը այլում, իսկ 26 հարմարացնել դժվար չի։ 11-12-1-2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 -
Այն մյուսը ոսկու գործ է։ 100 հատ ոսկե դրամ ունի։ Բաժանում է 2 դրամապանակի միջև այնպես, որ մի դրամապանակում 2 անգամ ավելի շատ ոսկի է լինում։ Հա՞։ Չէ, լս լավ դրամապանակ են, հուշում եմ, լս լավ դրամապանակ են, լս պստի բան չէ։ Չզգացեք, հա, հա, մեկի մեջ էր մաքուր մաթեմատիկուն են, դե չին, իրեքի չի բաժանում հավրը, բայց դրամապանակ են, լս լավ լավ են, լս գաբարիտները։ Մեկ 10 սերիա բաժանված։ Չէ, 4 թիվ էլի, ամենտեղ 4 թիվ։ 50 հատ լսում ես մի դրամապանակի մեջ, այն 50-ը դես մի դրամապանակա դնում ես ընդրա։ Բա դրամը ասում ես լավ դրամապանակա, փոքր բաժ։ Հա։ Լավ խնդիր։ Երկուսը մեջը լիցում լցում ես, հետո ես մի դրամապանակը դնում ես այն մյուսի մեջ։ Դե հավրատ։ Այդ ես դե բան այլ է մի քիչ։ Սա գնաց։ Չգնաց, կամ կիսով չափ։ Լավ, մի հատ էլ մաթեմատիկայի գործ ունենք, կարմիր տակ գլխակները մի հատ գործ խնդիր ասեմ։ Հա, 2 հոգի են լուր են, գլխներին գլխակ են դնում։ Սև ու կարմիր, լավ, սպիտակ ու կարմիր ասենք։ Հիմա եթե գոնե մի հատը ճիշտ գուշակում են, չեն սպանում իրանց, բայց եթե չգուշակեցին, դե երկուսին սպանում են։ Հիմա միջև հետ կարող են իրար հետ խոսալ, այդ տիպի խնդիրներ, պայմանավորվում են էլի, որ կան գլխակ դնի, ինչ ենք անելու։ Հիմա առաջ տարբերակը շատ հեշտ է, միմյանց տեսնում են։ Ինչպես գայս հրա դիմաց կհակնում են, գլխակները դնում են, որևէ մեկը, եթե մեկը ճիշտ ասում է գլխակը, հա, արդեն իրանք փրկվում են, իսկ եթե երկուսն են սխալ ասեցին իրենց գլխակի գույնը, սպանում են, հիմա իրար տեսնում են, ոնց անեն, որ գոնեն մի հատը ճիշտ են իրանց ասասների, ամեն մեկը իր գլխակի գույնը ասում է, բայց դեմ դիմաց կհակնածը տեսնում է դիմացին գլխակի գույնը։
Չէ, իրան չեն սպանում, արդեն մի հատ ճիշտ էլ է, վերջ, պրծան։ Բացառում են, այն իրանը տենում է, մացնենի իրանը ուշակում է, չէ, կարագույնի չեն թե։ Չէ, չէ, լիքը գլխակ կան։ Հիմա կարմիր ու սպիտակ գլխակներ են ենթադրենքի։ Պայմանավորվում են, այս մեկի գլխին տեսավ կարմիր, իր գլխակի գունն է ասում, յանի։ Ասում է կարմիր են, արդեն զգում է, ասում է կարմիր, պրծան։ Երկուստե փրկվում են։ Հա, այդ բավական էլեմենտը։ Հա, եթե մի հատը ճիշտ եղա, փրկվում են։ Պարտադիր տարբեր է։ Դե, հիմա չէ, կարողան նույնն էլ դնան, երկու հատը ճիշտ լինի։ Երկու հատը ճիշտ է, լավ, ավելի լավ։ Հիմա դա շատ հեշտ տարբերակ է, մյուսը ասեմ։ Հիմա իրար չեն տեսնում։ Հերը տարբեր սենյակ են, բայց գալիս ասում են, ընկերոջդ գլխակի գույնը հետևյալն է։ Սրան էլ ասում են, ընկերոջդ գլխակի գույնը սա է։ Հիմա իրանք ոչ պայմանավորվեն, որ գոնե մեկը իր գլխակի գույնը ճիշտ ասում փրկվեն։ Այդ է մտածել։ Եթե ծանոթ չի, մի քիչ դժվար է։ Յուրաքանչյուրի դիմացինի գլխակի գույնը։ Հա, հա։ Մի քիչ նենք խնդիր է, դա ժամը ասում եմ, բայց վատը չի լավն է։ Չէ։ Գրած հեռու են, չեն տեսնում, չի լսում, իհարկե։ Այս որ լսել, ավ առաջը խնդիրը, այն ամենապարզը։ Հիմա իր արմեջ ոչ պայմանավորվեն, ամբողջ հարցը դրանում է, որ մարդ ես էլի, գոնե երկուսից մեկը ճիշտ լինի։ Դե պատահական բանն ասեք, լրի վելուցեք, բան արեք նոր։ Ինչ ա, ինչ չի, ինչի կանգեսնի։ Չէ, չէ։ Չէ, չէ։ Բայց իրանց ինֆորմացիա տալիս են ընկերոջ գլխակի գույնը սայա, մյուսին էլ, երկուսին էլ ասում են։ Դի չլուծել կմնա տնային։ Լավ խնդիր է։ Մեն մտածել, վաղագորը լովը։ Հա, հա։ Հանը գասեն ընկերոջ ասում։ Ամեն մարդ իր գլխակի գույնը պետք է ասի ու այնպես պետք է պայմանավորեն, որ երկուսից մեկը գոնե ճիշտ լինի, թե չէ վերջները լավ չի լինում։ Մի հատ բան ասեմ, կամ պետք է երկուսին նույնը լինի, կամ պետք է երկուսին էլ տարբեր լինի։ Եթե մեկը ասի հենց այն գույնը, որը իրան էլ ասում, այնպես նա հակառակ ասի, անհնարավոր է մեկը մեկը ճիշտ չլինի։ Հակառակը որնա։ Այսինքն պայմանավորվեն նենց, որ եթե գան ինձ ասեն իմ ընկերոջ գույնը, ես ասեմ, որ իմն էլ է այդ գույն, այն մյուսն էլ հակառակը ասի արդեն։ Տենց եթե նույնը լինե, երկուսից գույններն էի ասածով կփրկվենք, եթե չէ իր ասածով կփրկվենք։ Լրիվ ճիշտ է, լավ է լուծացել։ Կարելա վեր լուծել։ Չէ, եթե իհարկե քո գլխին կարող իրա։ Մանը կարած գազ վերլուծես քո ասածը։ Այսպես գույները գրի կարմիր սև, ես սև սպիտակ չայցը երկուս տես ստարով են դրա համար ասի։ Հա։ Դեպքերը քննարկի ճիշտ բացատրի։ Բայց ասի մնաց։ Լավ, ոչինչ, եթե ասա, դա լավ խնդիր է դա։ Ուրեմն պատասխանը մեկն ու մեկը հենց այդ ասածն է ասում, մյուսն էլ հակառակը։ Ու այդ։ Լավ։ Դեսի կարճ հաշվելու բան էլի։ Ես հա։ Հա, լա։ Հա։ Հա, եսի մի հատ լսեք, էլի, հա։ Այն ենթադրենք, ես ու հայտնում ենք, իրար հետ պայմանավորվում ենք, ասում ենք, եթե գրան ասեմ, որ Աննա Հայկոն, եթե ասեմ Աննայի գլխին դրված է կարմիր գլխար, ինքը պատասխանի, որ իմ գլխին էլ է կարմիր գլխար։ Եթե ինձ գան ասեմ, որ Հայկոյի գլխին կարմիր գլխար կա, ես կպատասխանեմ սև գլխար կա։ Երկու տարբերակ կա, եթե բոլոր գլխարները կամ կարմիր են կամ սև, այսինքն իմ ու Հայկոյի գլխի եթե նույն գույնն է, իմ ասած տարբերակով, որ ասել եմ ինձն է կարմիր, հաստատ ճիշտ է դուք գալիս։ Մեկը բռնում է, էլ է։ Իսկ եթե տարբեր է երկուսից գլխին է դրած,
Հայկոյ ասած նա բռնում, այսինքն ինձ եկել էին ասել էին Կարմիրա, ես արդեն սխալ էի պատասխանել, իր տարբերակով իրան ասել էին անայի գլխին Կարմիրա, ինքը պատասխանել էր սեր։ Նար որ վերլուծեք, մեկը ճիշտ է ասում, մեկը հակառակը, ոնց էլ ներ մեկը բռնում է, ինչ կոմբինացիայով գլխարկները դրած են, հասկանալի է։ Հա, այս դուք արեցիք, չէ՞։ Դո շատ հեշտ է ժամացիք, կա, ասացիք, չէ՞, 1, 2, 11, 12, եկեք մի հատ գծեն։ Ուրա գրը։ Լա։ Չէ, նախը թվերը գումարում ենք ժամացույցի, չէ, ասեցի սա ժամացույցն է։ 12, չէ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, ու 11, մեկից 12 թվերը որ գումարում ենք, չէ, պրոգրես է, սովորականերա բանաձևն է, թե չէ գիշում մատրով կարող է գումար, 12 անգամ 13, բաժնած 2, 78 հակարծ ասաց, բաժանում եք 3-ի, ուրեմն նշանակում է յուրաքանչյուրը պետք է 26 լինի։ Դե նայում եք ստեղ կարևոր, որ շրջանաձև ստեղ պտտվում է, թե չէ միջանկյալ չէ լինի։ Այստեղից կդրենք 21-ը տվեր, չէ, հա, մի հատ էլ է սենց, տալսա, չէ, 13, 13, հա, հասարակ բանա։ Հիմա ժամացույց է, կարող է փջանա, մյուս խնդիրը ասեմ, պատի ժամացա, ձեռի չկա։ Քայլելով գնում է անգերոշ տուն, ընդեղ ժամը նայում է, գալիս ճշտում է, ոնց է վարվում, ձերը ժամացույց չկա, պատը ժամացույց է կանգնած է, իշոր ժամի վրա, ինքը քայլելով գնում է, նու մոտ առապես էն ենց ենք ընդունում, որ գնա գալու վրա, ինքը գնալուն է, նու ժամանակն է ծախսում էլ է, 10 րոպե ընթադրեն գնում է, 10 ընդեղ մի քանի վայրկյանի շեղում է հեջ, հա, ընդեղ ընկերոջ տունդել կարող անստի կոֆե խմի դեզդեն, հա, բայց ընկերոջ տունը ժամացույց կա ու բանկա իրա չէ, գայսա իրա ժամացույցը ուղում է, ոս կվարվի։ Չէ, չէ, իմանայն է կողիկը պրծնի, կնի ձելերա են թարձի պես առավոտ հինգին ժամը կաղգին էլ այն տադրենք ինգ ասկես, մտ 11-ն է, գործից ուշացել է։ Դեսի գիտա, տան են գումար, գումարման արդյունքում կրճատումներ այդում գարջում։ Ոնց ես գումարում։ Մինյուս մեկով էլի։ Լավ, իմ այս սա ասեմ, չէ, հրյալ, այդ հանած գործոսնը, նայք, ընդեղ որ ասմ եք գումարը արտադրյալը բաժանցը նույն էր, մայս կոտրակների դեպքում արտադրյալն ու տարբերությունը նույն է, մեկ ենից հանած մեկ են պլուս մեկը, տեսեք ինչ է տալիս, են, են պլուս մեկ և այլն, են պլուս մեկից հանած են, դա այսա մեկը բաժնած են անգամ են պլուս մեկ, այսիքն ինչ դուս եկա, եթե մեկով է տարբերությունը, հանած ու արտադրյալի, տես ստեղ արտադրյալ դրամար հատուկ գրեցի, նույնն է, հետևաբար ես մեր արտահայտությունը նմա մեկից հանած մեկ երկրորդ, չէ, գումարած մեկ երկրորդից հանած մեկ երրորդ, գումարած մեկ երրորդից հանած մեկ չորրորդ և այլն, մինչև այդ 1.99-ից հանած 1.100, հա, դա առաջին ու վերջին ամենում, ստեղ պարզ երեմ է, կոտորած է գնում, այսինքն ոչինչ անում են, ստասվա մեկից անաս մեկ 100-երորդ, որը ինչպես նկատեցին 99-ը 100-երորդն է,
Կամ լիքը կա սաման ընկերում, սա մեկից մեկից անած մեկ է նա, ձգտում է 0-ի մնում է 1-ը։ Այսինքն դրա սամանը հետ է միջև այն ես գրում 1-ը։ Որ ասել եմ գերոշտում միջնացել նացելա դուս կամ վերջի բանի ընդհանուր ժամը 12-ն ենք գիտի որ 10 րոպեն դու նասել նա հիճանի 10 րոպեն նկավտում դրես 12-ից 10 հեռա վերադի չէ չգիտի քանի րոպե եմ ա գալիս պրոստը գիտի գնալն ու գալը նույնն է նա բայց չի կար ցերեկով ա գնալ թե գիշերը դեշ տարբերտը գիշերը վախենում ա ցերեկով ա գնում ցերեկն ա չէ Ա չեն արևային, չէ, չէ, դες բան մի խառ։ Դա չէ, դես գիման է եթե։ Դա չէ, արևին մի խառնես գործի մեջ։ Հա, ինչա։ Լսի։ Սա խնդիր չի, որ ասեմ։ Ժամացույցի տախտակը բաժանը 3 մաս է, որ թվերի գումարը նույնն է, էլի։ Շատ է բան։ Կամ է շատ ասում են կոտրվելա, ճղվելա, մեկ են նայում են այս երյակը բոլորի գումարն է նույնն այլ չորս թվերի, ինչպես է կոտրվել, կամ դու ես կոտրում բաժանում։ Իսկ են պատի ժամը, որ կա շատ մեծ է, չի կարա հետը տանի հաղը։ Մեծ, այլ սես դնի թեմի տչը, մեծ, են բան է, որ հին է գնում գալիս է մայատնիքը։ Չէ, հետը չի տանը, բայց հետ կանը դժվար խնդիր չի, բայց իշվոր տեսակրիտ ես, լավ խնդիրա։ Մի հատ գալի, որ ասում եք գնալ գալի նույն նա, հա, ժա։ Մի հատ գնում ատուն հետա գալի տենում այր այթալ գալու վրա իշկան ծախսեց։ Որչ հետ կան չարչարվի ահագին քայլը գնացը օգնաց ասելան գերոշտում, մի հատ կոֆե չխմի նոր հետ գա։ Այն դեռ գնալ գալա պետ մատ էսս քն ասեմ։ Հա։ Մեկի քալը, քալը երկարություն 10%-ով կարճ է։ Բայց 10%-ով շատ է քալ անում։ Դա առաջ կգնի թե այն սովորական մյուսը։ 10%-ով։ Քալի երկարությունը երկու հոգի գնում են։ Մեկի քալի երկարություն 10%-ով կարճ է։ Բայց ինքը 10%-ով շատ է քալ անում։ Ով առաջ կընկնի, հետ կընկնի, թե հավասար տեղ կհասնի։ 10%-ով քայլի երկարությունը կարճ է, երկու հոգի են։ Բայց ինքը 10%-ով շատ քայլ է անում։ Բանը, չէ, ասենք որ մեկի քայլը վերցնենք 100 սանտիմետր, մյուսին ստացվելու է 99 ամենավերջում։ Չէ, 90։ 10%-ով ակիր։ Հա, ամեն, հա, վերջում, վերջում կստացվի։ Հա, հա, 1%։ Այսօր 10% թանկարա 10 էժանանա, 1% տարբերությունը քիչ ալնում։ Պարզա, չէ՞։ Սա 1 ու 1 է։ Չէ, սա 0.9 է։ Քիչը։ Դա էսա 0.99 է։ Այսինքն հետ անգնում էլի։ Միշտ նույն տոկոսը, որ բարձրացնում նույն տոկոսը վիճացնում ես։ Միշտ ինքը ավելի փոքր թիվը անջի, որովհետև Ոսոր այից անում ես 5%, չէ՞։ Ա գումարըս բանաձևից է, էլի։ Ա քառակուսի մինուս թե քառակուսի է, ընդհանրենք թիվն է, էլի, 0.2%-ը։ Հա։ Չէ, ընկերոշտունը էս խնդիրը։ Չէ։ Այն 10%-ով այդ քայլել, որ շատ ասես դրա համար, չէ, չէ, կապ չունի։ Բաց պարս խնդիրա։ Ես մենակ պտացում եմ, որ մի հատ ավել եթագա իմ ճամտա։ Չէ, ինչ ձևան էլի, ժամացուցը ինքը կարա խոտա բան էդ պահ էլի մտացել։ Բա։ Էլեմենտ չկա, ինչ էլեմենտ են պրոշին։ Հա։ Իշքան ընկերոշտումն ա մնացել կհանի քեսի մի բան կան, հասկացա՞ք։ Սկզբից կամայական թվի վրա ինքը աշխատացնում ա։ Իմանա իշքան ա անցել։ Հա։ Իշքան ա անցել, վերջի պահ այդ բանն էլ
ընկերոջ ժամով նայում է, այլ մանրամասը չվելուցել, կետ տարբերությունը գծում գալիս ուղում է, հա? Չէ, դուս ամիսը մեկ ազիվ է կազմում է, կես ժամը չի կազմում։ Այդ արքեր ասում է, ինքը սկզբից աշխատացնում է, հետո գալիս ուղում է։ Մեր լավ խնդիր ասեմ դժվար տնային։ Ասեք, ասեք։ Կմտածեք։ Այս հներից բոլորը ասենք, չէ, հա, այս էլ ասեցինք, հա, հա, արտադրյալու տարբերությունը։ Բայց մի քիչ ծաղկեցնենք սա, ենթադրենք մեկ երրորդ գումարած կենթը վերա, այդ դեպքում ինչ ենք անում, նոր։ Ենթադրենք այս թվերը հետևյալ տեսքի են։ Այսպես էլի։ 3 անգամ 5 գումարած 1 5 անգամ 7 եւ այլն։ Ինչև 99 101։ Պատկանում նույնն է, 101-ից անելու ենք 1։ Այդ 1-ից անելու ենք 101-ը։ Չէ, չէ, այդ այդն չի համաձայնվում։ Միներ քեզ։ Այն շուտով։ Նայես։ Երկուսից է։ Հա։ Այդ չէ։ Չէ, չեմ հատ կարկին մտածեք, նման է, բայց ճիշտ պտա ասեք, էլի նա անգամ։ Ինչ նա տարբերությունն է, այդ պտից գաք մի անգամից։ Երկուսով են արդեն տարբերություն, տարի են բանալը։ Նու մեկ երկրորդս դիմացը դնում բոլորի էլ։ Հասկանալը։ Եթե 4, 7, 3 անգամ է բան, մեկ երրորդս դնում։ Պարզա, չէ՞։ Որտով այդ դեպքում արդեն 5-ից անած 3-ը 2-ս է տալիս, որ ճիշտ լինի դրա համար, ընդհանրենք ընդհանուր դեպքում 1n-1-ից անում եք 1 n պլուս 1-ը։ Նա այս ինտեգրալ աշլու շարշատ տարածված է, հա, այս գրում եք 1/3, հա, այստեղ բան այս է, հակառակ էլի, հետը բազը պատկած է, 1n-1-ից հանած, 1n+1։ Միշտ եթե այդ ինտեգրալ ալում x կարագուսի մինուս 1, վերլուծում են ասենց 2 կտորի լոգարիթմա դառնում 2 հատ։ Լսոր է դեպքում էլ այլ շատ պետ գալիս։ Դե լավ, տնային ասեմ, հա, երևի արդեն։ Նու կարող ա մի քիչ տարածվածը, չգիտեմ, տեղյակ կլնեք թե չէ։ Լավ, հիմա ասեմ։ Մի հատ կղզի ա, որտեղ վանականներ են ապրում, մի մասը կապուտ աշկերով ա, մի մասը, ասեմ թե, գորշ, սև, լավ։ Հիմա իրար չեն ասում էլ քո աշկերի գույնը ինչ ա։ Այդպես հանգիստ իրանց համար ապրում են։ Կապուտ աշկերովը ինչ որ անեսքի են հավատում ու ինքնասպանություն են գործում գիշերով։ Մի օր այդ կղզի ինչ որ մեկը գալիս ա, նայում, նայում է, սա բոլորով հավաքվում են էլ, սովա ինչ ա, բոլորին տեսնում ա, ասում ա, ձեր մեջ գոնե մի հոգի կապուտ աչքեր, ով մարկա, գոնե մի հոգի, հիմա ինչ կլնի, ինչ տեղի կունենա, ով քննարկեք, եթե մի հոգի ա կապուտ աչքերը, երկու հոգի եւ այլն։ Մեկը մյուսին չի ասում։ Չէ։ Ահա։ Եթե մի հոգի ա, եթե մի հոգի ա, ու ոչ մեկ ձեն չի, այ ոչ մեկի չի տենում, որ կապույտ կամ մեջները։ Հա։ Ինքնագույնում։ Ահա, որտեւ ասես, գոնե մի հոգի կա, այդ գիշերը գնաց։ Տենում ա մի հոգի կա, բայց այդ մի հոգին չի գնաց իրաց բանեց, այդ մի գիշեր հետո, ոնց որ եթե
Մտածը լավ է։ Հետո ի՞նչ ալնում։ Նենց հետ օրը։ Հաջորդ օրը։ Հասկանալի է բանությունը։ Դա կը մտածեք, մի ասա, վերջ երևի, հա։ Նորմալ մարդ, ասում է, ձեր մեջ մի հոգի կապուտ աչքերով կա։ Այն մյուսները չեն ասում, ոչ մեկ չի ասում, քոնը կապուտ է, քոնը կարիճնու, անհարմար են ասում։ Հիմա ի՞նչ տեղի կունենա, եթե ադրենք 3 հոգի են, 4 հոգի են, հա, կամ մի հոգի է, կամ մարդ չկա, էլի, ո՞նց է։ Դե իրանք ինչ-որ շատ են, եթե ադրենք մի 20 հոգի են։